Բարև, արի միասին սովորենք տարվա եղանակները և նրանց ամիսները հայերեն։ Let's learn the 4 seasons and their months in Armenian. Garun, Garun, Spring. Որոնք են գարնան ամիսները։ Մարտ, March. April, April. Մայիս, May. Մարտ, ապրիլ, մայիս. Ամառ, ամառ, summer. Ամռան ամիսներն են։ Հունիս, June. Հուլիս, July. Օգոստոս, August. Հունիս, հուլիս, օգոստոս. Աշուն, աշուն, autumn. Աշնան ամիսներն են։ Սեպտեմբեր, September. Հոկտեմբեր, October. Նոյեմբեր, November. Սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր. Ձմեռ, ձմեռ, winter. Ձմռան ամիսներն են։ Դեկտեմբեր, December. Հունվար, January. Փետրվար, February. Դեկտեմբեր, հունվար, փետրվար. Now it's your turn. Հիմա քո հերթն է։ Որոնք են գարնան ամիսները? What are the spring months? Մարտ, ապրիլ, մայիս. Որոնք են ամռան ամիսները? What are the summer months? Հունիս, հուլիս, օգոստոս. Որոնք են աշնան ամիսները? What are the autumn months? Սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր. Որոնք են ձմռան ամիսները? What are the winter months? Դեկտեմբեր, հունվար, փետրվար. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։